Մայիսի 1-ին մեծ հանդիսությամբ Գյումրիում բացվեց Աշուղ Սայաթ Նովայի արձանը։ Այն տեղադրվեց Համանուն փողոցում, որը վերջինիս անվամբ էր կոչվել նրա ծննդյան 250 ամյակի առթիվ։ Արձանի համար նախապես մրցույթ էր հայտարարվել։ Մի քանի էսքիզներից ընտրվել էր հենց այս մեկը։ Որպես քաղաքացի ինձ համար շատ գեղեցիկ է, որ հեռվից ես մի երկու անգամ նոր տեղադրելու ժամանակ անցա եւ տեսա, շատ լավ է, իր մեջ բան կա, ասենք խորհուրդ կա, էլի։ Ես արել եմ իմ զգացմունքների, իմ ապրումների, իմ իմացության ամբողջ խնդիրների միահյուսումից ելնելով։ Եվ ես շատ երախտապարտ ու երջանիկ կլինեմ, երբ հանձնելով ձեր դատին նա կդառնա ձեր Սայաթ Նովան։ Այդ տաղերգուն եկավ, բազմեց, ավելացավ գյումրեցիների թվի վրա ու մտավ Գյումրի քաղաք իր քամանչայով, իր սազով, իր երգով ու իր տաղով։ Ինչպես կարոտած մի օտարական, ինչպես մի ուխտավոր, ես եկել եմ քո դուռը, Գյումրի, այսպես է դիմում ձեզ Սայաթ Նովան։ Միջոցառումները շարունակվեցին արձանի հարևանությամբ գտնվող Բագրատունյաց այգում Գյումրու քաղաքապետարանի երաժշտական պարային խմբերի մասնակցությամբ։ Արձանի տեղադրումը ջերմորեն ընդունվեց նաև գյումրեցիների կողմից։ Շատ լավ եղավ, անվան հետ էլ, փողոցի անվան հետ էլ շատ համապատասխան է, շատ լավ է։ Ապրեն եւ քանդակագործը, եւ նախաձեռնողները, շատ լավ է նմանատիպ բաները։ Բավականին գեղեցիկ արձան է, շատ լավ է ստացվել ու Սայաթ Նովային է լավ համապատասխան է հենց։ Շատ գեղեցիկ քայլ է, օրինակ, արձանի տեղադրումը այստեղ հիմնականում, իրեն անվան փողոցը, իրեն արձանը շատ հմայիչ է եւ հաճելի նույնիսկ։ Շատ ողջունելի էր այդ քայլը մեր իշխանությունների կողմից, որ Սայաթ Նովայի նման մեծանուն մարդը իր տեղը գտավ, իր հանգրվանը գտավ, իր արձանը մեր քաղաքում։ Շատ ողջունելի է։